մեր մոդելը նայում է առաջ, կոպը մի փոքր բարձրացնում ենք, վերևի շարքի թարթիչները, որ վերջանում են, այդտեղից մի փոքր գիծ ենք բերում։ Մոդելը նայում է ներքև։ Վրձինը պահեցինք այս դիրքով, ճկույթիկով հենվեցինք։ Հենվում ենք նրա համար, որ հանկարծ մեր ձեռքը չդողա ու կարողանաս գիծը տանես։ Աշխատում եմ ներքևից վերև շտրիխ շարժումով։ Մայնը նայում է առաջ, սուր հատվածից 1-2 մմ թողնում ես ու գիծ ես բերում։ Այս ընթացքում խնդրում ենք, որ մոդելը չթարթի ու նայի ուղիղ։ Դրեցինք մեր վրձինը ու գիծը բերեցինք։ Մոտավոր մինչև այստեղ ես ուզում եմ իմ գիծը բերեմ, եթե մոդել աչքը փակի, փակի մար։ Ունենում ենք միմիկական մարշինկաներ, որոնք լցնելը շատ ավելի բարդ է լինում։ Ու եթե դու փորձես իրանց վրայով գծես, գիծդ կտրտված է լինելու։ Դրա համար բացում է մոդելը նայում է ներքև, մատով պահում ես, բացում ես կոպը ու գիծդ մի շարժումով բերում ես, միացնում ես կետիկին։ Լցնելու ժամանակ արդեն կարա մոդել աչքերը փակի։ Սկսում ենք լցնել։ Լցնում ենք նաև թարթիչների արանքները։